Հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ինձանից շատ ավելի խելացի եւ փորձառու մարդիկ մանրամասն խոսացին օրենքի մասին, օրենքի ձևակերպման մասին, նրա կիրառելիության մասին, ես դրա մասին չեմ խոսի։ Ես կխոսեմ միայն մեկ թեմայի մասին։ Ինչ տեսակ ազդեցություն է ունենում այդ ենթամշակույթը մեր բանակում։ Ինձ դա է հետաքրքրում այս պահին մեր հանձնաժողովի շրջանակներում։ Որպեսզի դուք պատկերացնեք, թե ինչի մասին է խոսքը, երկու ստատիստիկ թիվ ձեզ կասեմ։ 2015-ից 19 թվականը միջազգային հարաբերությունների տարբեր տեսակ խնդիրների առաջացման պատճառով Հայաստանի զինված ուժերում բանակում մահացել է 158 զինվոր։ Համեմատության համար ասեմ, պատկերացրեք, որ նույն ժամանակաշրջանում հակառակորդի զենքից զոհվել է 150 զինվոր։ Որքանով է դա ամուր մտել բանակ, մենք դա գիտենք։ Ինչ ողբերգական հետևություններ է թողում դա բանակում, բոլորս տեսնում ենք։ Որպեսզի պատկերացնեք ողբերգության ամբողջ խորությունը, մի փոքր ջանք գործադրեք, օրինակ, կամ հետաքրքրվեք, տեսեք ամեն դեպքի որտեղից ծագելը եւ ուր հասնելը սպանությունների եւ ինքնասպանությունների միջազգային հարաբերությունների հետ կապված։ Ինձ չի հետաքրքրում ով է ում կողմից հարգված եւ որքան խելացի մարդ, ինձ հետաքրքիր է մեր երեխաների ապագան։ Մենք հիմա սա անում ենք, որպիսի մեր երեխաներին զերծ պահենք այդ ամենից։ Մենք բոլորս հասուն մարդիկ ենք, որևէ ձև կարող ենք պաշտպանվել, որևէ ձև մեր գիտակից լինելով կարող ենք զերծ մնալ եւ հեռու մնալ։ Այնինչ մենք այսօր անում ենք, մենք անում ենք նրա համար, որ այդ թվերը, որոնք գրանցվել են բանակում, գնալով նվազեն եւ զրոյի հասնեն։ Շնորհակալ եմ։ Մխիթարյան։